Թիմ Տելեկոմ Արմենիան սկսում է բջջային ցանցի արդիականացման աշխատանքներ Էրիքսոն ընկերության նորագույն տեխնոլոգիաներով, բարելավելով բջջային ծածկույթը, մեծացնելով ինտերնետի արագությունը և ապահովելով ավելի կայուն ու բարձրորակ կապ։ Ընկերությունների համագործակցությունն ազդարարվեց ռազմավարական համագործակցության վերաբերյալ փոխըմբռնման հուշագրով։ Թիմ Տելեկոմ Արմենիայի գլխավոր տնօրենը նկատում է, վերազինման արդյունքում ընկերությունը պատրաստ կլինի մոտ ապագայում նոր սերնդի տեխնոլոգիաների և 5G ցանցի սահուն գործարկմանը։ Սկսում ենք մի նոր շարք համագործակցություն այդ ընկերության հետ, որպեսզի ունենանք Հայաստանում լավագույն ռադիոցանցը և լավագույն ծածկույթը։ 4 տարի առաջ մեր տեխնոլոգիական իրավիճակը ընկերության ընդամենը 4%-ն էր մեր հասանելի տարածաշրջանների, այսինքն գյուղական վայրերում ծածկված 4G տեխնոլոգիայով, այսօր այն ծածկված է 24%-ով և այս համագործակցության շրջանակում բարձրանալու է 80% ավելի ծածկույթի, և խոսքը միայն 4G մասին չի, այլ նաև 5G ծածկույթի մասին է։ Հուշագրի շրջանակում կողմերը համագործակցելու են մի շարք ռազմավարական ուղղություններով՝ 5G տեխնոլոգիայի և առաջադեմ հեռահաղորդակցության լուծումների զարգացման և ներդրման, ցանցի անվտանգության ու արդյունավետության բարելավման, գիտելիքի փոխանակման ու նորարարության խթանման, ինչպես նաև ազգային և միջազգային կարգավորումներին համապատասխանության ապահովման ուղղությամբ։ It's creating a partnership. Մենք ոգևորված ենք Թիմ Թելեկոմ Արմենիայի հետ ռազմավարական համագործակցությամբ։ Համոզված ենք, որ այս համաձայնագրի շրջանակում իրականացվող ցանցային ներդրումները ցանցի անվտանգության, արդյունավետության և կատարողականի բարելավման միջոցով կբերեն օգտակար արդյունքներ հայ սպառողների համար և կդառնան ավելի ուժեղ թվային հասարակության ստեղծման հիմք։ 2025 թվականի ընթացքում Թիմ Տելեկոմ Արմենիան ավելի քան 10 միլիարդ դրամի կապիտալ ներդրում է կատարելու բջջային ցանցի զարգացման նպատակով։ Ընկերությունը նաև շարունակելու է կառուցել տարածաշրջանում եզակի NGN օպտիկամանրաթելային ցանցը, որը ստորգետնյա հուսալի հիմք է նաև բջջային ցանցի համար։ Սվետլանա Ավդիշյան, Վահան Գուլոյան, Ժամը լրատվական։